Ռենե Մասիսը վոկալ արվեստը սովորել է Լիոնի ազգային կոնսերվատորիայում։ Այնուհետ նա 7 տարի շարունակ կատարելագործում էր իր բելկանտոյի տեխնիկան ու յուրացնում իտալական երգացանկը Միլանում։ Այդ տարիները վճռորոշ եղան երիտասարդ արտիստի կայացման հարցում։ Ֆրանսիա Մասիսը վերադարձավ արդեն լինելով պահանջված երգիչ։ Օպերային բեմում իր գործունեության 28 տարիների ընթացքում մեր հայրենակիցը երգել է աշխարհի առաջատար հարթակներում՝ Միլանի Լա Սկալայում ու Հռոմի օպերայից մինչև Գլայնբորնի փառատոն ու Բարսելոնի Լիսեո թատրոն։ Իր վոկալ կարիերայի ընթացքում նա ելույթներ է ունեցել եվրոպական ավելի քան 5 տասնյակ թատրոններում։ Երաժշտական քննադատները նրան դասում էին ֆրանսիական օպերայի լավագույն տենորների շարքին, հատուկ նշելով նրա դրամատիկական տաղանդը։ Ավարտելով երգչի կարիերան, Ռենե Մասիսը չլքեց արվեստի աշխարհը։ Նա 5 տարի շարունակ եղել է Լոնդոնի ազգային օպերայի գեղարվեստական ղեկավարն ու քասթինգ տնօրենը։